Nach kanjutin an snelle, krentrem laikel, jev baja nur tagervel merale kin. Հայտարարակ պարտությունից հետո տարբեր հարթակներում հաճախ են զուգահեռվում Նիկոլի եւ Էլչիբեի կերպարները։ Հասրացյան Արցախի պաշտպանության բանակի նախկին խոսնակ Սենոր Հասրացյանը Facebook-յան իր էջում գրել է. 44-օրյա պատերազմում կրած հայտարարակ պարտությունից հետո հանրային տարբեր հարթակներում հաճախ են զուգահեռվում Նիկոլի եւ Էլչիբեի կերպարները։ Սակայն դա այնքան էլ այդպես չէ։ Նրանք պետականության ընկալման տեսանկյունից լրիվությամբ տարաբևեռ մոտեցումների տերմարդիկ են։ Էլչիբեի անհաջողությունները պայմանավորված էին ոչ թե հանգամանքով, որ նա չէր սիրում պետականությունը, այլ հայց այն պատճառով, որ նա լինելով ծայրահեղ ազգայնական, ուզում էր իր երկիրը տեսնել այդ ազդեցության գոտում, որում այսօր գրեթե գտնվում է։ Իսկ ահա Նիկոլի պարագայում ամեն ինչ հակառակն է։ Սա ոչ միայն ապազգային է, այլև չունենալով պետականության զգացողություն, չունի նաև սեփական երկրի ճակատագրի հանդեպ պատասխանատվության որևէ նշույլ։ Պատմության մեջ լինելու են պահեր, երբ ստիպված ես անգամ թշնամուտ գնահատելով արձանագրել ճշմարտությունը։ Միքայել Համբարձումյանի հարցազրույցը խախտեց նախընտրական ստանդարտ մթնոլորտը՝ Էլինար Վարդանյան։ Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու Էլինար Վարդանյանը այլընտրանքային նախագծեր խմբի կայքեջում գրել է. Ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Միքայել Համբարձումյանի հարցազրույցը խախտեց նախընտրական ստանդարտ մթնոլորտը։ Ներկայացվեցին նոր փաստեր, նոր բացահայտումներ։ ԱԱՑ տնօրենի նախկին ԺՊ-ի կողմից արվեցին ձևակերպումներ, որոնց վստահաբար իրավական գնահատ տականները պետք է տրվեն։ Սրանք փաստացի մեղադրանքներ են, որ հնչում են վարչապետի հասցեին, որոնց համար նա վստահաբար պատասխան է տալու։ Պատասխան են տալու նաև իրավապահներն, ովքեր այս 7 ամսվա ընթացքում մատը-մատին չեն տվել պատերազմի եւ պարտության եւ մեր երեխաների զոհելու հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Առաջին վարչապետն իրավիճակի վերաբերյալ ինֆորմացիայի պակաս չի ունեցել։ Մինչև հոկտեմբերի 19-ը ԱԽՆ-իստը ԱԱՑ տնօրենի նախկին ԺՊ-ն արդեն իստեղյակ է եղել, որ ամեն ինչ անհեռանկար է եւ մենք շահ չունենք։ Նրա եզրակացությունները հիմնվել են նաեւ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի կարծիքի վրա, ում հետ ուղակի եւ միջնորդավորված խոսել է այդ մասին։ Այդ ամենի մասին ԱԱՑ-ն զեկուցել է վարչապետին, զեկուցել են ներքաղաքական իրավիճակի մասին, հետազոտությունից ստացված տվյալների մասին, թե ինչպիսի իրավիճակի արտաքին աշխարհում, ումից կարող քաղաքական ռազմական աջակցության ակնկալիք ունենալ։ Եվ հետևությունը եղել է մեկ. Մենք ունեցել ենք 0 աջակցության շանս։ Միակ պաշտոնատար անձը, որ ունակ էր եւ իրավասու էր գործողությունները կանգնեցնելու, վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր, եւ նա դա չարեց։ Երկրորդ ԱԱՑ տնօրենի նախկին ԺՊ-ն հիմքեր չի տեսնում չհավատալու Օնիկ Գասպարյանի հայտարարությանը, որ վերջինս պատերազմի հենց սկզբից զգուշացրել էր պատերազմն անհապաղ կանգնեցնելու անհրաժեշտության մասին։ Սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստից հետո էր, որ Քյարամյանը եւ տեղեկալներից մեկը մեկնել են Արցախ՝ տեղում իրավիճակին ծանոթանալու համար։ Դա վկայում էր, որ գործերը լավ չեն եւ աշխատանքները պետք է ակտիվացվեն։ Հետևաբար Օնիկ Գասպարյանի հայտարարությունը, որ ԱԽՆ-իստին զգուշացրել է իրավիճակը վատ է, օրասական է եւ պետք է կանգնեցնել պատերազմը, չհավատալու հիմքեր չկան։ Վաղը քնչական խումբը, որ ձևավորվելու է, այդ հարցին հստակ պատասխաններ տալու է։ Երրորդ, ԱԱՑ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը, ով համարվում է երկրի առանցքային պաշտոնյաներից մեկը, պատերազմի ժամանակ տեղյակ չի եղել Ռուսաստանի առաջարկների մասին։ Հոկտեմբերի 19-ի անվտանգության խորհրդի նիստին Օնիկ Գասպարյանը մանրամասն զեկույցներ է ներկայացրել, որտեղից պարզեր, որ մենք պատվում ենք կամ գտնում ենք պարտության մեջ։ Նույն փաստը հաստատել է նախարար Դավիթ Տոնոյանը։ Բազմաթիվ հարցեր է բարձրացրել ՎՀԱՊ-ը, ի պատասխան դրան ոչինչ չի արվել։ Չի ասվել, ու մենք շանս չունենք։ Այդ ժամանակ Շուշին Հադրութի զգալի մասը մեր իրավասության տակ էին։ Մենք չունեինք 5000 զոհ։ Վարչապետը ոչինչ չի ասել, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ համաձայնություն է ձեռք բերել, որ պատերազմական գործողությունները դադարեցվեն։ Զորքերը կանգ առնեն այդ դիրքերում, որտեղ այդ պահին գտնվում են, եւ ռուսական խաղաղապահ զորքերը մտնեն Արցախի տարածք, որոնք կերաշխավորեն Արցախի բնակչության անվտանգությունը։ Եթե վարչապետն այդ պահին այդ մասին հայտներ, անվտանգության խորհրդին իրավիճակն այլ կլիներ։ Հոկտեմբերի 19-ին ոչ ոք չգիտեր, որ Ռուսաստան այդպիսի առաջարկ էր արել։ 4-րդ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին ԺՊ-ի հոկտեմբերի 19-ից հետո յուրաքանչյուր օր մենք ունեցել ենք առնվազն 100 զոհ կամ մի փոքր ավել։ 18-ից 20 օրվա ընթացքում, եթե վարչապետը ճիշտ ժամանակին պատերազմը կանգնեցնելու որոշում կայացներ, մենք կխուսափեինք շուրջ 2000 կորստից, չէինք ունենա հազարավոր հաշվանդամներ, չէինք կորցնի Շուշին, Հադրութի զգալի մասը։ Եվ 5-րդ, ի վերջո երկրի առանցքային պաշտոնյաներից մեկը նոյեմբերի 7-ին իր ռուս գործընկերներից է տեղեկանում, որ Ռուսաստանի կողմից
ներկայացվել են պատերազմը կանգնեցնելու առաջարկներ, սակայն վարչապետն այն գաղտնի է պահում, չի դարձնում հանրային քննարկման առարկա։ Հոկտեմբերի 19-ից նոյեմբերի 7-ը Ռուսաստանի առաջարկները մնացել էին անպատասխան։ Ռուսական կողմի առաջարկների մասին չգիտեին նաև իմ քայլական պատգամավորները, նրանց ինչպես միշտ վերաբերել էին որպես ուսապարկերի։ Եվ վերջում անխուսափելի մի հարց. Եթե պետական բարձրաստիճան պաշտոնյաները, ԱԱՀ տնօրենի նախկին ԺՊ-ն, գլխավոր շտաբի պետը, պաշտպանության նախարարը, նախագահն ու վեհապարը տեսնում էին վարչապետի անհավասարակշիռ վարքագիծը, տեսնում էին, որ երկիրը տանում է անվերապահ պարտության, հազարավոր զոհերի, ինչու չէին բռնում այդ խելագարի ձեռքը, նրանք դա կարող էին անել։ Մենք ոչ։ Մեզ ռազմական դրության պայմաններում զրկել էին ճշմարտությունն իմանալու հնարավորությունից։ Մեզ խափում էին, իսկ դուք գիտեիք, դեպի ինչ աղետի է տանում երկիրը վարչապետը։ Ինչու չոլորեցիք ձեռքը և չմեկուսացրեցիք նման խայտառակ որոշում ներկայացնելու հնարավորությունից։ Այս հարցերից հնարավոր չի լինելու խուսափել։ Այս հարցերի պատասխանը մի օր նաև դուք եք տալու։ Քանի դեռ տվյալ դիակից չենք կարողացել անջատել գենետիկ նյութը, քիմիական նյութով ազդելու իրավունք չունենք։ Փորձագետ, ես ուզում եմ բոլորիդ մի բան տեղյակ պահել։ Իցավս ինձ և մեզ բոլորիս, մենք գործ չենք ունեցել թարմ նոր դիակների հետ։ Մենք գործ ենք ունեցել ռազմիդաշտում թողնված արևի կենդանիների կողմից քայքայման ենթարկված դիակների հետ։ Մենք ունեցել ենք թարմ դիակներ միայն պատերազմի առաջին 2 օրը։ Այսօր մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց հանրապետական դատաբժշկական կենտրոնի Արարատի մարզային բաժնի վարիչ դատաբժշկական փորձագետ Արմեն Գևորքյանը։ Մեր զինվորների դիակների մեծ մասը եղել է անճանաչելի, որոնք որևէ մշակման ենթական չեն։ Քանի դեռ տվյալ դիակից չենք կարողացել վերջնական անջատել գենետիկ նյութը, քիմիական նյութով այդ դիակի վրա ազդելու իրավունք չունենք, ասաց փորձագետը։ Բաքուն երկրորդ բողոքն է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան, պահանջելով Երևանից տրամադրել ականապատ տարածքների քարտեզները։ Ադրբեջանը երկրորդ բողոքն է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում ականապատ դաշտերի և չպայթած արկերի քարտեզները տրամադրելու համար։ Այս մասին հայտնում է ադրբեջանական լրատվամիջոցը։ Նշում է, որ համատեղ հայտարարության ստորագրումից հետո Հայաստանի կողմից տեղադրված ականներից և այլ պայթուցիկ սարքերից 120-ից ավելի մարդ է մահացել ու վիրավորվել։ Վրաերթի ենթարկված 7-ամյա երեխան հիվանդանոցում մահացել է։ Մայիսի 28-ին ժամը 9:00-ի սահմաներում Opel Astra Magnis-ի մեքենայի վարորդն Արարատի մարզի Դիմիտրով գյուղին վրաերթի է ենթարկել 7-ամյա տղայի, որը մարմնական վնասվածներով տեղափոխվել էր հիվանդանոց։ Հունիսի 3-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ 7-ամյա տղան մահացել է, կատարվում է քննություն։ 3500-ից ավելի դիակի և մասունքների փորձաքննություն է կատարվել մեր հիմնարկի կողմից դատաբժշկական փորձագետ։ Մինչ օրս 3500-ից ավելի դիակի և դիակի մասունքների փորձաքննություն է կատարվել մեր հիմնարկի կողմից։ Զինվորների դիակների փորձաքննությունները սովորական փորձաքննություններ չեն, այլ դրանք ամբողջովին մասնատված աուլոտիկ նեխային կազմափոխման ենթարկած դիակներ էին։ Փորձեցինք այդ բարդագույն փորձաքննությունն իրականացնել և մեր հորեսների ծնողներին հանձնել նրանց որդիների դիակները։ Այսօր հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ ասաց հանրապետական դատաբժշկական կենտրոնի Արարատի մարզային բաժնի վարիչ դատաբժշկական փորձագետ Արմեն Գևորքյանը։ Անդրադառնալով Աբովյանի դիահերձարանային առնչվող դեպքին, դատաբժշկական Բժիշկն ասաց, որ հարուցված է քրեական գործ, քանի որ գործը գտնվում է նախաքննության փուլում, ուստի այս գործին առնչվող որևէ հայտարարություն, որևէ ենթադրություն անելու իրավունք չունենք, նշեց նա։ Ներկայիս իշխանությունը կառավարության որոշումներով ընտրակաշարք է բաժանում։ Արամ Վարդևանյան։ Հայաստան Դաշինքի կենտրոնական շտաբի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանն այսօր վաճեպազրույցի ժամանակ հայտարարեց, որ ներկայիս իշխանությունը կառավարության որոշումներով ընտրակաշարք է բաժանում։ Ինչպես է ստացվում, որ 2020 թվականի նոյեմբերին Սյունիքի, Գեղարքունիքի մարզերի համապատասխան համայնքների, գյուղատնտեսական կազմակերպությունների, ֆերմաների պետական սուբսիդավորումները չեն տրամադրվում, բայց դրանք տրամադրվում են 2021 թվականի մայիսի 10-ից հետո, ոնց է դա ստացվում, ասաց նա։